Նախ բոլորին շնորհակալություն Կիրակի առավոտ գալու համար։ Ու քանի որ մենք այստեղ բավականին քիչ ենք, կարող ենք ֆորմատը մի քիչ փոխենք, էլի մի քիչ ավելի մենք մեր անձով քննարկում վերածենք, դրա հնարավորություն ունենք, էլի։ Դրա համար կխնդրեմ շատ արագ, էլի, sense տողերով հերթով ձեր անունը ու մասնագիտությունը ասեք, որ հասկանանք, ինչքան խորանանք կամ high level կամ low level, էլի խոսանք։ Ցան։ Շահեմ, engineering manager, ուսանողի։ Ոչ մի բանը չեմ համաձայնվի, ուսանող եք։ Ինչ եք սովորում, ապագա ծրագրավորը։ Հա, հրաշալի։ Okay, հրաշալի։ Coach, R&D engineer։ Արդյունք PM, բայց դեռ ոչ IT-ում։ Դեռ ոչ IT-ում, իսկ որ ոլորտում եք։ Ինչպես event management-ում, համարաբար media production-ի PM-ություն եմ անում, բայց արդեն մի տարի է սովորում եմ product management, ու արդեն ուսանում եմ ոլորտային փոփոխություն։ Օ, հրաշալի։ Հրաշալի, շատ շատ կստացի, էլի, ես ձեր համար։ Հրաշալի։ Ой, եւս մի հյուր ունենք։ Բարձր ես։ Քանի որ մենք այսօր շատ չենք, մի քիչ ավելի անձնական ֆորմատով ենք էլի անում պրեզենտացիա, որ խնդրեմ ձեր անունը ու մասնակցություն։ Աշխատում եմ X-Art-ում, quality engineer եմ։ Չէ։ Չէ, չէ, այդքան է։ Շատ լավ, ուրեմն բերեք սկսենք ժողովուրդ։ Այսօրվա topic-ը measuring product success, product-ի մետրիկաների KPI-ների մասին է, այսինքն դուք ո՞նց եք հասկանում, ձեր product-ը ճիշտ ուղղությամբ է գնում, թե ոչ։ Մի փոքր ներկայացնեմ ինձ, ես product manager եմ, SY դրությամբ աշխատում եմ SmartClick-ում, ու lead եմ անում marketing B2B product, բավականին կոմպլեքս, ինքը մոտ 25 ոնց որ միկրոսերվիսների գույտ է, զուտ կոմպլեքսությունը հասկանալու համար, էլի, ու իմ կարիերայի ընթացքում 10-ից ավել միջին կամ մեծ կոմպլեքսության հիմնական B2B, բայց նաև B2G product-ներ եմ ղեկավարել ու launch արել։ Մի փոքր նաև հստակեցնենք, ինչ ենք խոսալու այսօր ու ինչ չենք խոսալու։ Առհասարակ, եթե Google-եք product management-ի KPI-ներ, մոտավորապես 100-ից ավել KPI կա այդքան մետրիկայով, ու churn-ը, երբ որ դու քո customer-ին կորցնում ես, churn-ը հաշվելու մենակ 30 ձև կա։ Բնականաբար 100-ի մասին մենք ստեղ չենք խոսալու, հիմնական մեխանիզմի մասին ենք խոսալու, ու կարևոր է նշել, որ չենք խոսալու անվանելով սրանք ամենակարևորներն են, դուք սրանց վրա ֆոկուս եղեք, էլի։ Զուտ ես վերցրել եմ ամենաշատ օգտագործվող օրինակները ու կուզեի դրա վրա elaborate անենք։ Հիմնականում SaaS application մետրիկաների մասին ենք խոսելու, software as a service մոդելի։ Այսինքն, երբ որ մարդիկ subscribe են լինում ու ամսական վճար են տալիս, ու որովհետև ուրիշ լիքը business մոդելներ կան, էլի ամենատարածվածն է, plus import-ը հիմնականում SaaS-ում է, դրա համար ավելի ճիշտ կլինի սա ներկայացնեմ, էլի։ Բաժանելու ենք երկու խմբի մետրիկաները, առհասարակ general business մետրիկաներ ու հենց product management մետրիկաներ, ու մի քանի օրինակի վրա վանցնելու ենք ու փորձելու ենք իրանց գոյության իմաստը հասկանանք, էլի, բացի այն ինքը ոնց է աշխում, նաև իր իմաստը ո՞րն է։ Ու սենց ասեմ, էլի, best metrics to use in 2021 չի։ Իսկ ես ձեզ չեմ խորհուրդ տալիս, որ պարտադիր է այս մետրիկան օգտագործեք, որովհետև կապված ձեր product-ից, կապված ձեր կոնկրետ business case-ից, մի մետրիկան ձեզ պիտանի է, մյուսը պիտանի չի, ու դժբախտաբար մենք ժամանակ չունենք, որպեսզի նաև տեսնենք ու հասկանանք ինչ գործիքներով ու ոնց են սեթափ անում, որպեսզի այդ մետրիկաները ճիշտ հաշվարկվի ու ճիշտ օգտագործվի։ Բերեք սկսենք general SaaS business մետրիկաներից, այսինքն մենք հիմա խոսում ենք pure business-ի մասին, խոսում ենք գումարի մասին։ Այս մետրիկաները ցույց են տալիս, թե արդյոք ֆինանսապես իմաստ ունի քո գործունեությունը։
Քանզի մենք խոսում ենք SaaS-ից, առաջի ու կարևոր մետրիկաներից մեկը կոչվում է monthly recurring revenue։ Սա թիվա, որ ցույց է տալիս, թե ամսվա ընթացքում դու ինչքան գումար ես ստանում քո subscriber base-ից։ SaaS business model-ի գեղեցկությունը որն է, որ ի տարբերություն օրինակ mobile application-ների, երբ որ դու օրինակ վճարում ես առաջի անգամ ու դրանից հետո դու այլ վճար չես կատարում, բիզնեսի համար դժվար է predict անել ինքը ամսական ինչքան եկամուտ կունենա։ SaaS մոդելի դեպքում, երբ որ դու ստաբիլ ամսական վճարումներ ես կատարում ծառայության դիմաց, շատ ավելի կանխատեսելի է դառնում ու շատ ավելի հեշտ է լինում հասկանալ 3 ամսից 6 ամսից դու ինչքան գումար կունենաս ու ոնց պլանավորես քո գործունեությունը ըստ այդ գումարի, ու սա հենց հիմնական մետրիկան է, ըստ որի չափվում է։ Ֆորմուլան հենց է, MRR-ը հաշվում է բոլոր subscription-ների գումարը, renewal-ներից ավելացված գումար ամսական, expansion-ից ավելացված գումարը, expansion-ը հասկանում ենք, որ եթե օրինակ մարդը business plan-ներ օգտագործում, անցավ plus plan-ի կամ enterprise plan-ի, այսինքն իր ստանդարտից ավելի շատ սկսեց վճարել, ու հանում ենք churn-ը։ Այսինքն եթե դուք գիտեք, որ ամսական օրինակ 5% ձեր customer base-ին կորցնում եք, դա պետք է միշտ հաշվեք MRR-ի մեջ։ Ու երկրորդ կարևոր իմաստը իրա որն է, եթե ձեր բիզնեսի համար այս բայի դրությամբ նպատակը revenue-ն աճացնելն է, սա ձեր հիմնական health check-ն է։ MRR-ը բարձրացավ, լավ նշան է, MRR-ը իջավ, վատ նշան է, ու կումուլյատիվ ինքը health check-ը, հա, եթե MRR-ը իջավ, ինքը, չգիտեմ, 20 կամ 30 տարբեր պատճառներով կարա լինի, բայց դա ձեր համար արդեն ինդիկատոր է, որ դուք պետք է սկսեք ուսումնասիրել, հասկանալ, թե ինչ խնդիր է առաջացել։ Երկրորդը նաև շատ կարևոր է այս մոդելում, կոչվում է customer acquisition cost։ Ինքը ինչ է ասում, թե ինչքան է միջնում ձեր վրա գումար նստում մի վճարվող paying customer բերել ձեր application։ Ինքը հաշվում է գումարելով բոլոր ձեր marketing sales cost-երը ու բաժանելով այդ ընթացքում սովորաբար ամսվա մեջ ձեր ստացած վճարող customer-ների քանակի վրա։ Օրինակ հաշվում են ու ասում են, նու միջին relative կարող եմ ասել, customer acquisition cost-ը օրինակ $50 է։ Նշանակում է, որ դուք մոտավորապես $50 marketing եք անում, որպեսզի մի հոգի գա ու սկսի վճարել ձեր ծառայությունների դիմաց։ Ու ինքը էլի կումուլյատիվ մետրիկա է ու իր շարժից շատ հետևություններ դուք կարող ունեք։ Կարող դուք հասկանաք, արդյոք դուք ճիշտ customer-ների վրա եք աշխատում։ Եթե customer acquisition cost-ը շատ բարձր թիվա ձեզ համար, ձեր բիզնեսի համար, ձեր մոդելի համար, ուրեմն դուք հավանական է target եք անում սխալ customer-ների։ Նենց customer-ների ում բարդ է acquire անել։ Դուք սրանով կարող եք հասկանալ ձեր մարքեթինգի որակը ու ձեր թարգետինգի որակը առհասարակ, ու ստեղ շատ հետաքրքիր նաև առանձնահատկություն ունի, որ customer acquisition cost-ի որպես հետևանք կարող եք հասկանալ նաև ոչ միայն մարքեթինգը, այլ մարքեթինգի այն starting point-ից մինչև մարդու ձեր ծառայությունը գնելու այդ միջակայքում գտնվող բոլոր կետերում արդյոք ամեն ինչ լավ է թե չէ։ Օրինակի համար, արդյոք դուք UX onboarding issue-ներ ունեք թե չէ։ Որովհետև եթե UX-ի կամ onboarding-ի issue ունեք, ստեղ ձեր customer acquisition cost-ի վրա ուղղակիորեն ինքը կազդի։ Onboarding-ը ինչն ենք հասկանում, այն պահից, երբ որ մարդը register եղավ ձեր ծառայությանը, մինչև այն կետը, երբ որ ինքը որոշեց վճարել դրա համար։ Ինքը սկսեց օգտագործել, իրա դուր եկավ, ինքը որոշում կայացրեց։ Եթե դուք օգտագործում եք free trial կամ freemium մոդել, այսինքն ինչ որ քանակությամբ օգտագործել է ձեր համակարգի անվճարը ու դրանից հետո նոր վճարով ի՞նչ դառնում, իրա լավ կազմակերպել է, ելի ազդում է customer acquisition cost-ի վրա։ Այսինքն դուք ելի հետևություն կարող ունեք, որ արդյոք կարիք կա մտնել ստեղ ստուգել, ելի ամեն ինչ նորմալ է թե չէ կազմակերպված։ Average revenue per account-ը ինքը իր product management-ի տեսանկյունից իր արժեքը
ուղղակիորեն այդքան բարձր չի, իր հիմնական արժեքը նրա մեջ է, որ սրա միջոցով կարող եք lifetime value-ն հաշվեք, որը մյուս slide-ում կներկայացնեմ, բայց ընդհանուր հասկանանք ինքը ինչ է։ Այս թիվը ասում է, թե միջինում co-paying customers, դու ինչքան գումար ես աշխատում։ Այսինքն դու վերցնում ես MRR-ը, co monthly recurring revenue-ն, այսինքն ընդհանուր ամսական co աշխատած գումարը բաժանում ես co վճարող customer-ների քանակի վրա։ Այս մետրիկայից պետք է զգուշ լինենք, քանի որ ինքը ընդհանրապես միջին է։ Եթե դու ունես օրինակ 100 հոգի, ովքեր ամսական $50 են վճարում, ունես մի հոգի, ով $50,000 ամսական վճարում, այս թիվը քեզ սխալ է ցույց տալու։ Դրա համար outlier-ների նկատմամբ պետք է ուշադրի լինենք, բայց հիմնականում ինքը առանձին կարող օգտագործվի օրինակ co-pricing մոդելները գնահատելու համար։ Եթե դու որոշել ես օրինակ 3 pricing plan ես ունենում, օրինակ անվճար $20 basic, չգիտեմ $2,000 enterprise, սա լավ ձև է իրան հասկանալու, արդյոք effective co-pricing model-ը թե չէ։ Ու ARPA-ի հետևանքով ավելի շատ ավելի պիտանի մետրիկա դուք կարող եք ստանալ customer lifetime value-ն։ Այս թիվը ասում է, թե մարդը ձեր վճարվող customer դառնալու պահից մինչև իր դուրս գալը, այսինքն քո համակարգը ավելի վեճ չօգտագործելն ու չվճարելը, ինչքան գումար ենք քո համար աշխատում։ Ինքը ասում է ARPA-ն բաժանելով customer churn rate-ի վրա, ու վիզուալ մի քիչ ավելի պատկերացնելի sense կլինի, էլի։ Մարդը եկավ, free trial ունեցավ ու որոշեց ինչ-որ կետից քո համար վճարել, օրինակ $50 buy արեց ու երկու անգամ renew արեց, մինչև արդեն churn արեց, դուրս եկավ, իր lifetime value-ն կլինի $150։ Իր կարևորությունը ու ինչ օգուտ, ինչ իմաստ ունի, շատ է։ Ես ընդհանրապես այդտեղ 3 կետ եմ գրել, էլի, բայց շատ ավելի շատ է։ Բայց հիմնական դու իրանց ինչի համար կարող ես օգտագործել։ Առաջինը դու հասկանում ես քո որ customer segment-ն է ավելի արժեքավոր քո համար։ Այսինքն օրինակի համար դու lifetime value-ն ըստ երկրների բաժանում ես, ու հասկանում ես, որ ԱՄՆ-ից դու ավելի շատ lifetime value ունես customer-ների, ու դա քեզ կարա ծառայի որպես ինդիկատոր, որ կարելի ավելի շատ targeting, ավելի շատ marketing անել Ամերիկայի շուկայի վրա։ Պլյուս հաշվի առնելով, որ acquire անելը customer-ի շատ ավելի թանկ կովրա նստում, քան գործող customer-ին պահելը, որպես ինքը դուրս չգա, դու նաև կարաս ես օգտագործես retention targeting-ի համար։ Այսինքն հասկանաս քո այս պահի դրության վճարող customer-ներից ամենաշատ lifetime value-ն ով ունի, ու քո retention-ի աշխատանքները հիմնական target անես իրանց։ Ու նաև եւս մի կարևոր point, որ customer acquisition cost-ի stopping point-ը ինքը որպես ծառայում, մենք էսա մյուս slide-ում հենց իրար հետ կհասկանանք, էլի, այդ ինչա նշանակում։ Նայեք, ստեղավոր շատ ես ձեզ եմ հարց տալու։ Վերեք պատկերացնենք իրավիճակ, որ մենք մեզ մոտ գրանցվել է ու սկսել է վճարել customer, ում acquisition cost-ը $100 է, այսինքն մենք $100 գումար ենք ծախսել, որպեսզի ինքը գա դառնա մեր paying customer։ Այս պայ դրությամբ մեր ARPA-ն, այսինքն միջինում մենք ամսական մեր միջին customer-ից $60 փող ենք աշխատում, ու այս customer-ը որ եկել է, իր lifetime value-ն $160։ Ենթադրենք, էլի։ Ձեր կարծիքով արժե այս customer-ին պահել, թե չէ, այսինքն այս customer-ը մեր համար eventually փող աշխատելու է, թե չէ։ Ինչ կարծիք եք։ Իսկ ինչքան ժամանակ հետո։ ARPA-ն մարտի է աշխատում։ Հա, ARPA-ն ամեն ամիս է աշխատում։ Հա։ Կամ կարող ենք հարցը ձևակերպել, հա։ Եթե ձեր մոտ գալիս է customer, ու դուք այս 3 թիվը ունեք, ո՞ր ստուգումն ավելի ճիշտ անել։ Նայել արդյոք customer acquisition cost-ը ցածր է ARPA-ից, թե արդյոք ինքը ցածր է lifetime value-ից։ Հա, միանշանակ,
ու լրիվ նորմալ է, որ ինքը SPY դրությամբ արպայից ավելի ցածր լինի։ Okay, դուք ավել շատ գումար եք ծախսել, քան ինքը առաջի ամսում ձեր համար վճարելու է, բայց եթե ինքը 12 ամիս մնալու է համակարգում, 12 անգամ ավելի շատ գումար աշխատելու։ Իրական մի ուրիշ մետրիկա էլ կա, որի մասին ստեղ չենք խոսացել, այդ lifetime value-ի ու customer acquisition cost-ի հարաբերությունն է, որը ասում է, թե այդ մարդը քանի ամսում իր վրա ծախսած գումարը հետ կբերի ու այդ կետից սկսած կսկսի արդեն real ձեզ revenue գեներացնել։ Okay, ժամանակի սովորությունը հաշվի առնելով իրականում ֆինանսական մետրիկաները բավական շատ են, էլի։ Բերեք մի քիչ խոսանք product-ի մետրիկանից ու մասնավորապես onboarding-ի մետրիկաներից ու retention-ի մետրիկաներից։ Եթե ձեզ ծանոթ չեն onboarding retention տերմինները, էլի։ Onboarding-ը այն process-ն է, եթե որ առաջի անգամ գրանցվեց ձեզ մոտ user-ը, իր առաջի գործողությունները։ Իսկեն եթե ինքը մտավ ձեր համակարգ, ինքը բացարձակ անծանոթ է, գաղափար չունի դա ոնց է աշխատում, onboarding-ը այն process-ն է, երբ որ դուք համակարգի ներսում մարդուն բացատրում եք։ Մարդուն սովորացնում եք ինքը ոնց դրանից օգտվի, որովհետև եթե ինքը չսովոր, ինքը չկարողանա օգտվել, հավանականությունը 0-ին մոտ է, որ ինքը կվճարի այդ ծառայության դիմաց։ Retention-ն էլ արդեն SPY դրությամբ existing ձեր customer-ներին ինչ գործողություններով, ինչ ձևերով եք դուք պլանավորում պահել, որպես ինքը դուրս չգա ու չգնա օրինակ ուրիշ product-ից օգտվելու։ Ամենա առաջի հիմնական մետրիկան էլի, որ որպես health check կարող օգտագործեք, retention curve-ն է, ինքը IS տեսքն ունի ու երեք այլ մետրիկաներ, որ ֆիզիկապես curve-ի վրա երևում են, կոչվում է D1, D7, D30 retention։ Սա ասում է, թե գրանցված մարկանցից քանի տոկոսն է մի օր հետո դեռ քո հետ, 7 օր հետո ու 30 օր հետո դեռ քո հետ։ Այսինքն ֆիզիկապես D1-ը, այս մեր առաջի կետն է, D7-ը ստեղ է ու D30-ն էլ իրական մեր չարտի վրա չի երևում ու հիմնական ինքը այսպես տեսք ունի։ Այսինքն D0-ում ենթադրվում է, որ ինքը 100% է ու day one-ում առաջի օրը շատ մեծ հավանականությամբ 70% մարդիկ ուղղակի կգրանցվեն ու էլ չեն մտնի։ 7 օր հետո էլի օրինակ այս դեպքում մոտավորապես 10% մարդիկ են, այսինքն ամեն 10 գրանցվածից մեկն է, որ 7 օր դեռ շարունակում է օգտագործել համակարգը։ Ստեղ ինչ կարևոր մասեր կա, որ պետք է հաշվի առնել։ Առաջինն է առաջի 7 օրվա սեկցիան, որտեղ ցենք շատ արագ իջնում է ու այս փոչը։ Այս 7 օրվա սեկցիայում կարող ենք շատ խիստ արագ իջնի կամ մի քիչ ավելի թեթև իջնի, իսկ դա ինչից է կախված, թե դուք onboarding-ը ոնց կկազմակերպեք։ Եթե դուք onboarding-ը շատ վատ կազմակերպեք, մարդը առաջի անգամ կգրանցվի, մի քանի ժամ կփորձի օգտագործել, չի հասկանա ու դուրս կգա ու ձեր մոտ փաստացի կգա կհասնի 0-ի։ Հատկապես այդ կարևորը առաջի օրը, բայց հիմնականում միջինում դու 7 օր պետք է այդ շատ լավ կազմակերպես, որտեվ ինչքան լավ կազմակերպես, այնքան այս փոչը տոկոսով ավելի կբարձրանա։ 7-ից էսկոմ մինչև 33-րդ օրը արդեն ստեղ կո retention-ն է, այսինքն թե դու ինչքան էֆեկտիվ ես մարդուն պահում քո մոտ, որ ինչ-որ ժամանակ օգտագործելուց հետո ինքը դուրս չգա, դրանով դու այս փոչի բարձրությունն ես պահում։ Ու այս մետրիկայի օրինակ մի հետևանք շատ արագ որ կարող ենք անել, նայա, որ ինքը եթե կամ ինչ-որ կետի հասավ 0-ից, դու պրոբլեմ ունես, նշանակում է այդքան օրից հետո քո կասթմերները քո մոտից դուրս են գալիս, ու այդ հատկապես եթե մինչև 30 օրն է, դու լուրջ քնթիր ունես, կամ այս մասում ունես onboarding-ի մեջ կամ retention-ի մեջ լուրջ խնդիր ունես, որով պետք է զբաղվես, որովհետև դու փող չես աշխատում, մարդիկ գալիս գնում են փաստացի։ Հիմա բերեք հասկանանք ինչ մետրիկաներ են օգտագործվում, որպեսզի day 1 կամ week 1-ը ստուգենք, արդյոք մենք էֆեկտիվ ենք անում թե չէ։
Day 1-ի համար պրակտիկ օգտագործվող է onboarding engagement-ը։ Այսինքն, թե ինչքան էֆեկտիվ է աշխատում քո onboarding-ը։ Կոնկրետ երկու օրինակ մետրիկաներ ունենք, success-ը effectiveness։ Success-ը ասում է, թե onboarding-ը սկսած մարդկանց քանի տոկոսն է իրան վերջացնում։ Այսինքն, 100 հոգի գրանցվեց, ու եթե գրանցվեց, նշանակում է ինքը onboarding-ը սկսեց։ Դրանից քանի տոկոսն է, որ այդ քո մինիմալ առաջնային քայլերը անում է, ու սկսում է արդեն հիմնական համակարգը օգտագործել։ Այս տոկոսը ինչքան բարձր, այնքան ինդիկատորն է, որ դու onboarding-ը լավ ես անում, այնքան հետևանք քո retention-ը կբարձրանա։ Ու երկրորդ մետրիկան ասում է, թե 24 ժամվա ընթացքում քանի տոկոսն է այդ ամեն ինչ կարողանում անել։ Այստեղ 24 ժամը նույնպես կարևոր թիվ է, որովհետև հավանականությունը ցույց է տալիս, որ եթե մարդը 24 ժամվա ընթացքում չսովորեց, չհասկացավ քո գործիքը ու չսկսեց իրան օգտագործել, հավանականությունը, որ ինքը դրանից հետո կանի, մոտ 10 անգամ ցածր է։ Եթե դու 24 ժամվա ընթացքում իրան կարողացար սովորացնես, լավ է, եթե չէ, հաշվի կորցրել ես ինձ։ Շարունակենք այս առաջի օրվա էֆեկտիվությունը բարձրացնելու ձևեր։ Ու չափման միավոր։ Հասկանանք week 1-ը, առաջի շաբաթվա ընթացքում, ու week 1-ից բացի նաև առաջի ամսվա ընթացքում, այստեղ արդեն կարևոր է retention անելը, ու retention-ի համար շատ կարևոր մետրիկա է time to value-ն։ Մոտավորապես ոնց այդ ամեն ինչը տեղի ունենում, էլի։ Դու քո user-ի ու customer-ի համար պետք է միշտ վստահ լինես, որ ինչ որ ժամանակը մեկ դու իրան ցույց ես տալիս ինչ որ արժեքավոր բան, ինքը ինչ որ արժեքավոր գործողություն է անում։ Դրանով ինքը հասկանում է, որ իմաստ ունի քո product-ից օգտվելը։ Այսինքն, ենթադրենք, եթե ինքը social network է, քո համար արժեքավոր է, երբ որ այդ մարդը ինչ որ մի բան post արեց, կամ ուրիշ մարդու post-ի հետ interact եղավ։ Եթե ինքը երկար ժամանակ դա չի անում, իրան մոտ, իրան մտքում արդեն քո product-ի իմաստը կորմա։ Time to value-ն ասում է, ինչքան ժամանակ է տևում, մինչև մարդը առաջի անգամ ռեալ պիտանի արժեքավոր բան անում քո համակարգի մեջ։ Այս թիվը ինչքան կարճ է, այնքան լավ է։ Որովհետև եթե օրինակ այս time to value-ն լինի մի շաբաթ, նշանակում է դու ստիպված ես հույս ունենալ, որ մարդը մի շաբաթ դեռ կմնա քո մոտ, մինչև ինքը հասկանա ինչքանով է պիտանի քո համակարգը քո համար։ Դրա համար օրինակ social network-ների դեպքում time to value-ն միանշանակ մի օրից ավելի քիչ պիտի լինի, նախընտրելիա մի քանի ժամ կամ մի 10-20 րոպեվա ընթացքում, այսինքն ինքը գրանցվեց, արդեն պիտի կարողանա դու իրան maximum onboarding-ում պետքա բերես նրան, որ ինքը ինչ-որ մի բան անի, որ հասկանա, որ պիտանի է քո համակարգը։ Time to value-ն ներկայացնում է առաջի քայլը, այսինքն ինչքան ժամանակ տևում գրանցվելուց մինչև առաջի արժեքավոր բան անելը։ Բայց retention-ի համար կարևոր է, որ այդ առաջինից հետո անընդհատ ինչ որ ժամանակը մեկ դու վստահ լինես, որ քո user-ը ինչ որ պիտանի բան անի։ Նու իրան էլի կարող ենք անվանել time to value, բայց էլի այստեղ կարևոր է, որ այդ ժամանակահատվածները կարճ լինեն։ Ինչքան կարճ լինեն, անգամ եթե ինքը ավելի փոքր արժեքավոր բան անում, ավելի լավ է կարճ ժամանակներում մի քանի հատ անի, քան օրինակ մի շաբաթ կամ մի ամիս սպասի, որ նորից երկրորդ արժեքը տենա քո համար, որովհետև հավանականությունը կա, որ դու այդ ընթացքում իրան կկորցնես։ Ու վերջի մետրիկան, որի մասին ենք խոսալու ենք, կոչվում է stickiness։ Դուք daily active user-ների ու monthly active user-ների հետ ծանոթ եք, ու դե Հայկը բնականաբար ծանոթ է։ Նույնիսկ թիվը ասում է, թե ամսվա ընթացքում քանի հոգի են առնվազն մի անգամ օգտվում քո համակարգից, կամ օրվա ընթացքում առնվազն մի անգամ օգտվում քո համակարգից։ Ժամանակին ինչքանով են օգտագործում, այսինքն ինչքանով օգտագործելի քո product-ը, որոշվում է այս թվերով։ Այսինքն ասում էին մարդիկ, գիտեք, մենք 2 միլիոն monthly active user ունենք, կամ 500 000 daily active user։ Բայց այս թվերի մեջ խնդիր կար։
Այսինքն եթե ասում ենք, որ մենք 2 միլիոն monthly active user ունենք, այդ դեռ չէր նշանակում, որ մեր user-ները իմաստ էին գտնում մեր product-ի մեջ ու real օգտագործում էին։ Դրա համար առաջարկվեց Facebook-ի կողմից stickiness ratio-ն, այսինքն երբ որ daily active user-ները բաժանվում է monthly active user-ների մեջ, ու ինքը տոկոսով թիվա, ինքը ինչ է ասում, եթե stickiness-ը օրինակ 50% է, այդ նշանակում է, որ քո monthly active user-ների 50%-ը ամեն օր օգտագործում։ Ու կապված քո product-ի տեսակից, քո համար կարևոր է իմանալ, էլի, կամ daily level, կամ կա նաև տարբերակ weekly active user-ը monthly-ի բաժանելու։ Եթե դու ունես product ունես, որ քո համար նախընտրելի է, որ քո user-ները ամեն օր մտնեն օգտագործեն, այս տոկոսը շատ կարևոր է, որ քո համար բարձր լինի։ Եթե պարտադիր չի ամեն օր օգտագործել, օրինակ շաբաթը մի անգամ քո համար արդեն ընդունելի ձև է, կարևոր է որ weekly active user-ների հարաբերությունը ավելի բարձր տոկոս լինի։ Ու այս տոկոսը ինչքան բարձր պահես, ելի ինքը ինդիկատոր է, որ մարդիկ չրն չեն անի, քո մոտից դուրս չեն գա, որովհետև իրանք օգտագործում են քո նախատեսված նորմալ հաճախականությամբ քո համակարգը։ Ու վերջում վերեք կարծիքներով կիսվենք, էլի, ստեղ կան 6 product-ներ, ու մենք հիմա ընտրություն ունենք որոշելու, հա, ոնց է ճիշտ այս product-ները չափել, daily active-ը monthly active-ի բաժանելով, թե weekly-ին monthly active-ի բաժանելով, ու ստեղ միանշանակ ճիշտ պատասխաններ չկա, ավելի շատ հետաքրքիր է կարծիքներ լսել, ու որ ավելի պարզ լինի, ֆորմուլաները մի քիչ խառնում են, բարձ հարցադրում անենք, էլի, ձեր համար ինչն է կարևոր, իմանալ կոնկրետ այս product-ը քանի տոկոսն է ամեն օր օգտագործում, թե քանի տոկոսն է ամեն շաբաթ օգտագործում։ Twitter-ը օրական։ Այլ կարծիքներ Twitter-ի հետ կապված չկա։ Հա։ Իսկ օրինակ Gigi-ն։ GG-ն էլի ամեն օր, շատ մարդիկ կան ամեն օր չեն օգտագործում GG-ին, բայց եթե GG-ի product team-ի տեսակետից նայենք, իրանք ուզում են, որ դու իրան ամեն օր օգտագործես, այսինքն իրանք կչափեն այդ ամենօրյա ձևով։ Airbnb-ն ոչ ամեն օր։ Ու սենց ասեմ, անգամ ոչ ամեն շաբաթն է պարտադիր, որ դու իրան օգտագործես, հա։ Ստեղ կան նաև ալտերնատիվ quarterly active users ու annual active users, ու դրանց հարաբերություններն էլ դու կարող ես օգտագործել ըստ քո product-ի առանձնատկության։ Օրինակ Airbnb-ին, չգիտեմ, ենթադրաբար կարող ես դու ամսականը երամսյակի բաժանես, տենց հասկանաս, որովհետև միանշանակ գարանտիա չի, որ անգամ ամեն շաբաթ Airbnb-ից մարդը կօգտվի, էլի, կարող է տարին 3-4 անգամ այն օգտագործում։ Early one-ը ձեր կարծիքով ամեն ամիս։ Okay. Այսինքն երևի ամիսը ու երամսյակի հարաբերություն կարելի է դանել։ Wildberries-ը ամեն շաբաթ։ Այլ կարծիքներ Wildberries-ի հետ կապված։ Ну, sense ասեմ, քանի որ ինքը e-commerce-ա, իր product team-ը երազում է, որ դուք այդ ամեն օր մտնեք, ու կարելի է ենթադրել, իրանք երկու մետրիկաներն էլ օգտագործում են, համշաբաթականն են նայում, համ օրեկանը, ու օրեկանը բնականաբար շատ ավելի ցածր թիվ ական իրանց մոտ, քան շաբաթականը, բայց որպես e-commerce product իրանք ամեն ինչ կանեն ու կձգտեն, որ դու ամեն օր մտնես իրանց մոտ։ Ու menu aim-ը ունենք։ Ամեն օր։ Հա։ Էլի ամեն օր մարդկա շաբաթը 1, մարդկա ամիսը 1, բայց product team-ին նախընտրելի է դուք ամեն օր մտնեք։ Okay, Ժողովուրդ ջան, լիքը ֆորմուլաներ ցույց տվեցի, եթե ինչ-որ բան անհասկանալի մնաց, կարող ենք սլայդերով հետ գնալ, դեռ մի քանի րոպե ունենք, էլի։ Ու նորից ներկայացնեմ, էլի, կամ ինչ-որ հարց տաք, որտեղ իրականում եկել ենք հարցերի մասը։ Ինչ-որ հարցեր ունենք։ Հա, շատ լավ, ոչ մի հարց չկա։ Շատ լավ, շնորհակալություն բոլորին։